գործող իշխանությունների, այն ինչ եղել է մինչև 2018 թվականը սկսած Հայկից, եղել եղել է սխալ։ Ճիշտ է, սկսեց Նիկոլ Փաշինյանով։ Մինչև ամեն ինչ եղել է սխալ, մենք սխալ ենք ապրել։ Գիտես ինչի միշտ կորցրել ենք, էլի, այդ ճշտի ժամանակ։ Իմ մոտ Գիտեք, հասկանում եք, այնքան պետք է, գիտեք ինչ լինել, անգրագետ լինել, որ հայ առաքելական եկեղեցում սենց պայքար սկսել։ Բայց անգրագետ, թե Անգրագետ նաև, այ անգրագետ, անգրագետ, անգրագիտությունը, որովհետև չգիտի դա ինչ կառույց է, չի հասկանում։ Կարող է լավ էլ հասկանում է, ուզում է ջարդի։ Չէ, ուզում է ջարդի, բայց չի հասկանում, որ դա անհնար է։ Ուղղակի անհնար է։ Գիտեք, այսօր իմ գնահատականով այս իշխանությանը կողմ ես թե դեմ ես, այդ սահմանագծով է անցնում նաև։